Այսօր Հայաստանը չի գտնվում այն իրավիճակում, որ պետք է կառավարման մոդելի փոփոխության գնալ։ Այսօր Հայաստանը կարիք ունի ուղղաձիգ ուժեղ իշխանության, քանի որ գտնվում է պատերազմից 5 պակաս իրավիճակում, քանի որ գտնվում է տնտեսական քաղաքական այնպիսի համակարգում, որտեղ բոլորը կիսանախագահական են, եւ այս չարեփոխումների արդյունքում Հայաստանը հայտնվելու մի աննորմալ վիճակում, երբ քո երկղեկավարը հավասարը հավասարի հետ նստելու այն համակարգում, որի մեջ գտնվում ենք, դա է ռեալությունը, ուզեք թե չուզեք, այդ համակարգում այդ հնարավորությունից զրկվելու է։ Եվ այսօրվա մեր քաղաքական իրավիճակի լարվածությունը, ծանր մթնոլորտը, մարտահրավերները, կոռուպցիան, ընտրությունների ոչ կայացած լինելը, համեստ եմ ասում, մեր շրջապատում իրականացնող քաղաքական, տնտեսական բարդագույն գործընթացները, մենք գտնում ենք, որ այսօր այս փոփոխության անհրաժեշտությունը չկա։ Սա կարող է բերել արկածների, սա բերելու է լուրջ ցնցումների։ Տարբեր քաղաքական գործիչներ ուղղակի նշում են հենց ուղիղ ձևով, որ սա Հանրապետական կուսակցության համար եւ կարող է նաեւ հետագայում ուրիշ կուսակցությունների համար վերմակը իր կողմը ձգելու եւ ներքին խիստ լարումների պատճառ առաջացնել, հնարավորություն ստեղծել։ Ինչի համար է այս փոփոխությունները, ձեզ հարց եմ տալիս։ Ինչ է տալու այս փոփոխությունները, եթե հինը, որը դուք ոտնահարել եք, դրա փոփոխության անհրաժեշտությունը չի ապացուցվել։ Հինը ասում է, որ պարլամենտի կեսը պետք է գործարար լինի, այդ կետը ապահովեք։ Գործող օրենքը չի ապահովում։ Ոտնահարված օրենքի փոփոխության իմաստը ո՞րն է։ Միայն նրա համար, որ մի հոգի է ուզել։ Դուք գերի եք դարձել, պատանդ եք դարձել մի հոգու ցանկության, 12 թվականին դուք ծրագիր եք ներկայացրել, ոչ մի պատգամավոր ձեր կուսակցությունը սահմանադրական փոփոխության մի բառի մասին խոսք չի ասել։ Ճիշտ է թե չէ։ Հաջորդը, դուք ինքներդ գիտեք, որ արկած կա սրա մեջ։ Դուք ինքներդ գիտեք, որ այս համակարգը, եթե գնաց փոփոխության, մի հատ ուշադիր նայեք, կրթական համակարգ փոխում է, տեղական ինքնակառավարման համակարգ փոխում է, պարլամենտական համակարգ փոխում է, պրեզիդենտականը փոխում է, դատականը փոխում է, արտաքին հարաբերությունների կոնցեպցիաները փոխում են։ Ամբողջ համակարգը դուք տակնուվրա եք անում, ամբողջ համակարգը։ Միայն այս համակարգի իրականացումը 5-ից 10 տարի կտևի։ Չեմ ասում ինչքան մարդկային ռեսուրսների, շենքային ռեսուրսների, ֆինանսների փոփոխության, հարյուրավոր օրենքներ են փոխվելու սրանից հետո։ Ինչի համար եք անում սա։ Իմաստը ո՞րն է։ Չէ՞ որ դուք էլ չեք ուզում, չէ՞ որ ձեզ հետ էլ զրուցում ենք, դուք էլ եք ասում, որ սա ռիսկ է։ Հանրապետականի մի մասը իսկապես գիտի, որ չարժե գնալ այսպիսի արկածախնդրության, շատ լավ գիտեք։ Ինչ է տալու, ասեք խնդրեմ։ Բացի այն, որ իսկապես Սերժ Սարգսյանը, եւ արդեն դուք ասեցիք, շատ լավ է, որ ասեցիք, հո տանը չի նստելու։ Ինչ է նշանակում, ով տանը չի ուզում նստել, պետք է գա երկիր ղեկավար, իսկ էր ասում, տարեք ձեր տուն։ Եվ ստեղծվում է, դուք եք ախր նաև սնունդ տալիս, որ այսպիսի նախագծեր գա։ Այստեղ մի շողոքորթության, մի ռեֆերանդների շքերթ է այստեղ ստեղծվել, մարգարիտներ եք շարում, բանը, թմբկահարում եք, էս ինչ վիճակ է։ Նույնիսկ հասել է այնտեղ, որ ներկայացում է, որ նոր սահմանադրությամբ, բառացի եմ ասում, նոր սահմանադրությամբ նոր մարդ է կերտվելու։ Տեսաք, Homo Sovieticus, 60-ականների սովետը հայտարարեց, որ սովետական միությունը նոր մարդու տեսակ է կազմավորել, Homo Sovieticus։ Եվ դուք ինչ, Homo Sergicus եք ձևավորում, էս ի՞նչ է այս քծնանքի շքերթը։ Դուք գնում եք շատ մեծ ռիսկի։ Սա քաղաքական առումով, ես օտար բառեր չեմ սիրում, բայց օտար բառ կա, որ ավելի լավ է բնութագրում իրականությունը։ Սա քաղաքական չալլագյոզություն է։ Չի կարելի Հայաստանը այս ծանր վիճակում, ֆինանս չունեցած վիճակում, պատերազմական վիճակում, ներքին խառը վիճակում, արտաքին լիքը մարտահրավերների առկայության պայմաններում գնալ այսպիսի արկածախնդրության։ Իմաստը ինչի եք տանում։ Ի՞նչն է այս համակարգի վատը։ Ի՞նչն եք տանում քանդելու, չէ՞ որ արկած է տակը, ռիսկ է տակը, մեծ ռիսկ։ Խելոք մնացեք։ Եվ ինչ պարտադիր որ հաջորդ ղեկավար լինի Սերժ Սարգսյանը, ուրիշին բերեք, փորձեք, բերեք խաղադաշտ։ Պարտադիր պետք է համար փոխենք պարլամենտական, որ մի հոգու կամքը անենք, ոչ պատանդ եք։ Չի կարելի այսպես երկիր ղեկավարել։ Անձնական արժանապատվությունը թողած, երկրի շահը թողած, մի հոգու կամքի ցանկությունը իրականացնել։